Ողջույն ընկերներ, ես Գյուլումյան Մարգարիտան եմ, Excelist ակումբի ներկայացուցիչներից մեկը։ Excelist ընկերությունը համացանցում հանդես է գալիս Excelist.am կայքով, Excelist Training Center Facebook-յան էջով, Excelist Club for Data Analysts Facebook-յան խմբով, MS Excel Online Lessons YouTube-յան ալիքով, Excelist Club Telegram-յան ալիքով և թվային սերունդ նախագծով։ Այսօր ուզում եմ միասին ուսումնասիրենք մի խնդիր, որը կհետաքրքրի շատերին, քանի որ շատերի մոտ է հանդիպում, ասեմ ինչ ունենք և ինչ պետք է ստանանք։ Ենթադրենք, մենք ունենք պանակ, ֆոլդեր, որը կոչվում է վաճառքներ այս պահին, դրա մեջ կան ֆայլեր, որտեղ վաճառքների ցուցանիշներն են տարբեր ամիսների ընթացքում, հուլիս, հունիս, օգոստոս, ես իհարկե 3-ն եմ ցույց տալիս, բայց կարող է ավելի շատ լինել։ Մեզ անհրաժեշտ է այս ֆայլերում գտնվող աղյուսակները միավորել իրար, քանի որ աղյուսակները ունեն նույն կառուցվածքը։ Իհարկե, եթե հասարակ մեթոդով անենք, մենք պետք է բացենք յուրաքանչյուր фայլ և copy-paste-ով ինֆորմացիան տեղափոխենք իմ կողմից բացված նոր աշխատանքային գրքի sheet։ Սակայն այսօր կառաջարկեմ այլընտրանքային մեթոդ Power Query գործիքի միջոցով։ Ինչ ենք անելու։ Տեղափոխվում ենք Data menu, այստեղից գնում ենք Get Data և ընտրելու ենք նոր հարցման տեսակ, որը կոչվում է այսպես From Folder։ Այն թույլ է տալու հավաքել ամբողջ պանակի պարունակությունը և աղյուսակները միավորել իրար։ Մի քանի վայրկյան անց մեզ կառաջարկի ընտրել պանակը, այն կոչվում է վաճառքներ, բացենք, մի քանի րոպե պետք է սպասենք և արդեն կտեսնենք, որ այստեղ ունենք մեր ամբողջ պանակի պարունակությունը, հուլիս, հունիս, օգոստոս ամիսները, տեղափոխվում ենք Transform Data միջոցով Power Query Editor, որտեղ արդեն կտեսնենք կրկին մեր 3 ֆայլերը, որոնք պատկանում էին տվյալ պանակին։ Եթե նկատում եք ձախ հատվածում Content է գրված, որը թույլ է տալիս այս նշանին սեղմելով բացել ինֆորմացիան, այսինքն ստանալ 3 ֆայլերի պարունակությունները։ Այստեղ կընտրենք հուլիսը և Sheet 1 OK կոճակով կհաստատենք։ Մի քանի վայրկյանի ընթացքում Power Query-ն միավորում է այդ 3 ֆայլերը իրար, որպես վերջնական աղյուսակ, սակայն առանց մեզ հարցնելու մի քանի հարցում է ստեղծում ինքնուրույն։ Մենք այսօր այդ բոլոր հարցումներին իհարկե չենք անդրադառնա, կուսումնասիրենք դրանցից միայն երկուսը, այս մեկը, որը կոչվում է Transform Sample, այսինքն Power Query-ն ստեղծում է մի հարցում, որի շնորհիվ մեզ խորհուրդ է տրվում ստանալ օրինակելի ձևը մեր աղյուսակներից մեկի, օրինակ հուլիս ամսվա, ենթադրենք, և դրա շնորհիվ Power Query-ն վաճառքներ հարցման մեջ արդեն, որը որ միավորումն էր, մեր բոլոր աղյուսակների, կստանա նույն տեսքը արդեն միավորված աղյուսակի համար։ Վերադառնանք Transform Sample, այստեղ հասկանանք ինչ փոփոխություններ ենք ուզում։ Ենթադրենք, օրինակ, մենք ուզում ենք հեռացնել ամիսը, Remove Columns, մի քանի գործողություն անենք, տեղափոխվենք վերջ և ենթադրենք հեռացնենք կատեգորիան։ Մեզ անհրաժեշտ է վերադառնալ վաճառքներ, հեռացնել այս քայլը Change Type և այստեղ կտեսնենք, որ այն ինչ հեռացրեցինք մեր օրինակի մեջ, այստեղ նույնպես չկա։ Կանենք մեր վերջին քայլը, մեզ անհրաժեշտ է որոշել ինքնուրույն սյուների տեսակները, ֆորմատը, քանի որ այն մեզ առաջարկում էր, բայց միգուցե ինչ որտեղ սխալված լինի Power Query-ն և մենք ինքնուրույն այդ ամենը կանենք։ Սա պիտի լինի Date, ամսաթիվ, այստեղ ինֆորմացիան տեքստային է, կոդերը նույնպես դարձնենք տեքստային և մեզ կմնան վերջին դաշտերը, Quantity քանակ, որը պետք է լինի whole number ամբողջ թիվ, amount նույնպես whole number ամբողջ թիվ և վերջինը decimal number կոտորակային թիվ։ Արդեն մենք ունենք այն տեսքը, որը անհրաժեշտ է վերջնական աղյուսակը ունենալու համար, այստեղ կա մի սյուն source name, որը ցույց է տալիս, թե յուրաքանչյուր տողում գտնվող ինֆորմացիան որ ֆայլին է պատկանում։ Եթե մեզ դա հետագայում անհրաժեշտ է լինելու, ապա կարող ենք թողնել և որպեսզի
ֆայլի այս հապավումը կողքը չերևա, մենք կարող ենք Power Query-ի միջոցով մի փոքր փոփոխության ենթարկել, կարող ենք օգտվել Home menu-ի Replace Values հրամանից, որը շատերի նաև Excel-ից կարող է ծանոթ լինել, և ասենք, որ մենք ցանկանում ենք get XLSX-ը փոխարինել դատարկությամբ։ OK կոճակով հաստատենք մեր արածը և արդեն ունենք արդյունքը։ Կարող ենք close and load կոճակի միջոցով տեղափոխվել և արտածել մեր տվյալները Excel-ում, մի քանի վայրկյան սպասել և ահա ունենք մեր վերջնական արդյունքը։ Որպեսզի տեսնենք դինամիկան, թե ինչպես է գործիքը աշխատում, մենք կարող ենք մեր պանակին ավելացնել նոր ամիս, այստեղ ես պատրաստել եմ սեպտեմբերը, ավելացնենք պանակին, վերադառնանք միավորման դաշտ, այստեղ թարմացնենք մեր հարցումը և ֆիլտրի միջոցով ստուգենք արդյոք սեպտեմբերը ավելացել է թե ոչ։ Ահա, սա էլ Power Query գործիքի կատարած հրաշքները։ Եթե դուք հավանեցիք մեր դասընթացը, եթե ձեզ հետաքրքրում են մեր դասերը, ապա խորհուրդ կտամ այցելել Excelist.am կայք, այստեղ կարող եք գնալ դասընթացներ բաժին, ընտրել այն դասընթացը, որը ձեզ հետաքրքիր է, օրինակ Power Query in Excel, ծանոթանաք քանի դասից է կազմված մոդուլը, ինչ տևողություն ունի, ծանոթանալ ուսումնական պլանին, և եթե զգաք, որ դա ձեզ հետաքրքրում է, ապա սեղմեք գրանցվել կոճակին։ Իսկ այսօրվա համար այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք։